Արտիրանյան, Մոսկվա կատարվող հայցից ինչ ակնկալիքներ Ես ազնվորեն կասեմ Նիկոլ Փաշինյանի թե միջազգային այցերից, թե առհասարակ իր գործողություններից որևէ դրական ակնկալիք չեմ ունեցել, չունեմ, հակառակը ունեմ մշտապես տագնապի զգացում։ Նիկոլ Փաշինյանը ասում է, որ իրեն ճիշտ չեն հասկացել ոչ Արցախում, ոչ կարծես թե Հայաստանում։ Ինչպես կմեկնաբանեք այս տեղեկությունը։ Գիտեք, Նիկոլ Փաշինյանը հայտնի է իր մի օր մի բան ասել, հետո հակառակը ասել, հետո նորից պնդել նախորդը, հետո մյուսը, այսինքն սա որպես կանոն պետական քաղաքական գործ չի հռետորաբանության, այլ անդրամաբանական մասն է, եւ որը նաեւ ի դեպ մեր պետությանը լավ ուղով չի տանում, նույնիսկ այդ դետալը։ Գիտեք, երբ կառավարության նիստերից մեկից առաջ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ մենք կանգնած ենք պատերազմի եզրին եւ այլն, եւ որին հարգանքով մեր բոլոր զանգվածային լրատվական միջոցների գործընկերներին, շատերը, չնայած այդպիսի հայտարարություն հնչել կառավարության նիստի ժամանակ, ինձ զանգարում էին, հարցնում էին, բա օրինակ սահմանադրական դատարանի հերթական դիմումը ինչ փուլում է գտնվում եւ այլն։ Իմ բնական արձագանքը հետեւյալն էր, որ չէ՞ որ նոր կառավարության նիստի նման հայտարարություն է հնչել, եւ դրանից հետո սկսեցի ուսումնասիրել, ով ինչի համար է այդպես լինում իրավիճակը։ Դա նրանով է պայմանավորված, որ մեր հայրենակիցների շատերը արդեն նույնիսկ բավարար լրջությամբ չեն վերաբերվում նույնիսկ նման լուրջ հայտարարությունների։ Իդեպ զարմանալիորեն կամ ոչ, նույնիսկ իրենց քաղաքական թիմն է այդպես վարվում, որովհետև այցի հայտարարության հաջորդ օրը իրենք մտածում էին, թե Մամիկոն Ասլանյանի Վանաձորում ամենձև մեկուսացնելու հարցը ոնց պետք է լուծեն։ Իսկն իրենք լսում են իրենց թիվ 1 առաջնորդը, թիվ 1 պատասխանատուն եւ մեղավորը նման հայտարարություն է անում, բայց դրանից հետո իրենք օրինակ քննարկում են Մամիկոն Ասլանյանի հարցը ինչ անենք։ Հասկանում եք, իրականում իր հայտարարությունների մասով մենք գտնվում ենք այդպիսի իրավիճակում, բայց մյուս կողմից իր բոլոր հայտարարությունները կան տեսանյութերը սղագրված են, բոլորն էլ տեսել են, թե ինչ է ասել։ Իսկ իրականում ինքը ասել է այն, որ Արցախը կարող է լինել Ադրբեջանի կազմում, եւ դա ասել է Հայաստանի Հանրապետության թիվ 1 պաշտոնյան։ Ամեն ինչ էլ պարզ է։ Այդ բառախաղերը ինքնորոշման իրավունքից մի քիչ հետ քայլանենք, իսկ թե ինչ էր ասել զոհերի մասին, ես կներեք, ինձ թույլ չեմ տա վերարտադրել, որտեղ դա չգիտեմ ինչպես բնութագրել։